Շարունակում ենք ծրագիրը եթերում ART-երի նորություններն են եւ ինչպես միշտ հաղորդման այս մասում մեզ է միանում վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը, բարի երեկո Արմեն։ Գիտեմ որ այսօր խոսելու նյութ շատ կա, բայց սկսենք Արցախից, տեսնենք կհասնենք Ուկրաինա թե ոչ, որտեղ հենց Արցախում արդեն այնպիսի դեպքեր են տեղի ունենում, որ սկսենք երեկվա վարչապետի ելույթից եւ այսօրվա շարունակությունից, որտեղ հիմնական այդ բանը երեկ էր նշանաձողի իջեցման մասին, այս գաղափարի մասին, չէ՞։ Այո։ Տեսեք, նշաձողի իջեցման հետ կապված, ուրեմն մենք երեք զրուցեցինք այստեղ եւ մենք խոսեցինք այլ ընտրանքի մասին։ Հիմա տեսեք, կա տրամաբանություն, կա սառը գիտակցություն, այսինքն մենք յուրաքանչյուրս, եթե ուզում ենք այս իրավիճակից դուրս գալ հաղթած եւ նոր հնարավորություններով, մենք պետք է մտածենք։ Ուրեմն Ալիևը երազում է, որ հիմա Փաշինյանը կհամաձայնի արևմուտքի այդ առաջարկին նշաձողի իջեցնելու։ Որովհետև Ալիևը շատ լավ հասկանում է, որ եթե Հայաստանը ինչ-որ ձեղ կարող է հետագայում Արցախի համար պայքարել, դա միակ ճանապարհն է այսօր։ Միակ ճանապարհն է, որովհետև ուրեմն Ռուսաստանն ու Ադրբեջանը, ի՞նչ է առաջ գնալը։ Օրինակ ես այդ նշաձողի իջեցման մասին պատկերացում չեմ պատկերացնում, ես հասկանում եմ, ինչ-որ բաներ պիտի զիջեն, բայց ավելի կոնկրետ մի բան կա, թե չկա դա։ Ես այո, տեսեք, հարցը հետևյալն է, որպեսզի Ալիևը համաձայնվի բանակցություններ սկսել արևմուտքի հովանավորությամբ, այսպես ասած, Ռուսաստանը դուրս է մղվել արդեն։ Մենք տեսնում ենք, որ Իգոր Խովաևը վերջին մոհիկանի պես, կամ չգիտեմ, կամ այտենց այսպես միայնակ մնացած մոլորված Ռուսաստանի պատվերով ինչ-որ եկել էր հանդիպումներ ուզում ունենալ, ասում է, որ մեր հետ չեն ուզում խոսել, բայց Ռուսաստանը պետք է հետևի այս խաղաղության պրոցեսին, հասկանում եք, ինքը իրեն մեջ է գցում, այսպես ասած, իրեն ոչ մեկ չի սպասում։ Ռուսաստանը դեֆակտո իր արդեն դեր չունի։ Ընդունեց Զախարովան, ասեց, իրենց հետ չեն ուզում խոսել, իրենք էլ Մինսկի խմբի, իհարկե, իրենք էլ Մինսկի խմբի մաս չեն ըստ փաստացի, դեֆակտո, դե յուրե այո, դեֆակտո ոչ։ Իրենք ընդհանրապես իզգո են դարձել։ Եվ այս պրոցեսը շարունակվում է։ Ուրեմն գիտեք, ես չգիտեմ արդեն որտեղից սկսել, որպեսզի մեր հարությանը բացատրեմ։ Ուրեմն Հայաստանի 30 տարվա քաղաքականությունը, տնտեսական, քաղաքական տապալված է, տապալված է դաժանաբար։ Մենք ձախողել ենք անպատկերացնելի, ինչու՞, որովհետև մենք մեր ամբողջ անվտանգությունը, տնտեսությունը, ինչ որ կարող ենք կապել ենք մի պետության հետ, որը այսօր աշխարհում ընկալվում է նացիստական, ֆաշիստական, որին արդեն մեղադրում են ցեղասպանության մեջ, որի հետ ոչ մեկ որևէ հարցով չի ուզում խոսել, եւ որը արդեն որպես ուժային կենտրոն էլ խայտառակվեց։ Ռուսաստանը մնում է, Ռուսաստանը վերածվելու է փլատակների, եթե այսպես շարունակի եւս որոշ ժամանակ, հա։ Ադրբեջանը դա հասկանում է, բայց Ադրբեջանը իմիջայից կոպիտ սխալ է թույլ տվել, որպեսի, տեսեք, հասարակ հարց եմ տալի, չէ՞, մենք երկխոսության միջոցով փորձենք պարզել։ Երբ որ պատերազմը ավարտվեց եւ մենք պարտվեցինք, բոլորը այդ ընդդիմադիրները ասում են, Արցախը կորցրեցինք, չէ՞, տվեցինք, հողերը տվեցինք, Արցախը պրծավ եւ այլն, չէ՞։ Հիմա պարզվում է, Արցախը չենք տվել։ Հիմա ասում են, ո՞նց, մենք կարգավիճակի հարց չենք բարձրացնում։ Այսինքն ինչ է ստացվում։ Այն ժամանակ, որ մենք ասում էինք, որ այս պատերազմում Ալիևը չի հասել իր նպատակին, նրա նպատակը այլ է, Ալիևը հիմա կանգնած է մի մեծ վտանգի առաջ, կորցնել ամեն ինչ ագահության պատճառով։ Իհարկե երկարաժամկետ կտրվածով ես ինչ էի բացատրում, այսքան ժամանակ էստեղ մա։ Ինչ էի ես հերոստատիտողներին ինչ էի խնդրում, հա, բարձր ասա, բացատրում, որպեսզի ճիշտ ընկալեն, եթե մենք ուզում ենք, այսինքն այս քաղաքականությունը, որ հիմա պահանջում են, օրինակ հիմա Արցախի խորհրդարանից է կխոսենք, իրենց այդ արտաքին գործերի Բաբայանից էլ կխոսենք, հա, Մուրադովի արտաքին գործերի Բաբայանից կխոսենք, այդ երկու բառով, հա, շատ էլ չէ։ Ես ինչ էի ասում, այս նույն բանը մենք 30 տարի արել ենք, չէ՞, նույն բանը ասել ենք, ռուսը մեզ կպաշտպանի, նույն բանը այս տարիներ շարունակ, ինչի հասանք։ Հասանք ջախջախիչ պարտության, ճիշտ է։ Հիմա մեզ համար պատմական Ռուսաստանի ես գործողությունը հետ կապված պատմական շանսը բացվել։ Արևմուտքը մեզ ոտով, գլխով, աչքով հասկացնում է, ասում է, պրծեք ռուսներից, որտեվ ինքը ձեզ ուզում է կծի, եթե Ուկրաինան է ուզում կծի իրեն, ձեզ կուլ է տալու ուղակի։ Լավ, կներեք, ես կարևոր մի բան եմ ասում։ Դրա դիմաց, ուրեմն արևմուտքը դրա դիմաց ուզում է, որ մենք նշաձողի չեսնենք։ Այո, ինչքանի չեսնենք, այսինքն դա կոնկրետություն ի՞նչն է դրա, այսինքն բացատրեմ։ Արևմուտքը ասում է, ես ունեմ աշխարհակարգ, հա, ես ունեմ կանոններ, որի համար այսօր Ուկրաինան պայքարում է Ռուսաստանի դեմ, ես մեծ օգրի։ Ես ասում եմ, չէ՞, արևմուտքը ով ինչ ուզում է ասել, տարածքները ճանաչում է հետխորհրդային երկրների, բացառապես հետխորհրդային սահմանների շրջանակում, խորհրդային միության սահմանների շրջանակում, որտեղ եթե նա այլ կերպ սկսի ճանաչել,
այդ տարածքները, կբացվեն հարյուրավոր կոնֆլիկտներ, կոպիտ ասած։ Հետևաբար գլխացավանքից խուսափելու համար սա այն մարդկանց, ովքեր ինչ-որ հեքիաթներ են պատմում։ Արևմուտքը ասում է, լավ, որպես ես չընկնեմ գլխացավանքի մեջ, ես ճանաչում եմ այն սահմաններում խորհրդային միության, որտեղ այդ նույն տարբերակով Ղրիմը կդառնա ռուսական, ճիշտ է։ Այսինքն իրենք ընդունում են Ադրբեջանի Խրուշովը չէ Ղրիմը փոխած։ Հիմա դուք պատկերացրեք, թե խորհրդային տարածքերով չճանաչի այդ պետությունները։ Հիմա Ղրիմի հարցը ուրիշ ձև կընկալվեր։ Հետևաբար սա ապացույց է, որ դեմագոգիա է մնացած ամեն ինչը։ Արևմուտքը ճանաչում է բոլորին հետ խորհրդային տարածքները, որտեղ ինքը պատրաստ չէ մտնել հարյուրավոր կոնֆլիկտների մեջ։ Հիմա մեզ ինչ է ասում, ասում են, մենք ձեզ հասկանում ենք, այո, մենք գիտենք դուք հին պետություն եք, բայց Ֆրանսիան էլ շատ մեծ կայսրություն է եղել ժամանակին, հիմա ինչ է մնացել։ Ուկրաինան Ֆրանսիայից մեծ է տարածքով։ Հասկանում եք, աշխարհը ուրիշ ձև է ապրում, ուրիշ ձև է մտածում։ Հիմա մեզ ինչ են ասում, ասում են, մենք կարող ենք ձեզ օգնել պահպանել բնակչությունը Արցախում, հետագայում արդեն ըստ աշխարհքաղաքական դասավորությունների, այն ինչ որ ես ասում եի, եթե մենք կարողանանք 20 տարով հետաձգել այս հարցը ամեն գնով, ինչ էի ես բացատրում, ինչ էի ակնարկում, ասում եմ, եթե մենք ամեն գնով համաձայնվենք եւ խաղաղության օրակարգը առաջ տանենք, պատերազմից խուսափենք այս պահին, որովհետեւ պատերազմը հաջորդ Հայաստանի տարածքում է լինելու, Արցախում չի լինելու, որտեղ ռումբերը Երևանի վրա են ընկնելու, որպեսզի շուտ պարտադրեն մեզ կապիտուլյացիա, էլ ո՞նց բացատրեմ։ Հասկանում եք, այսինքն հիմա արևմուտքը մեզ ասում է, ես կարող եմ պայքարել ցեղասպանության դեմ այ աշխարհակարգի մեջ, ես դա կարող եմ ինձ թույլ տալ, դուք կարող եք պահանջել, որպեսզի հայությունը բնակվի Արցախում եւ նրանք չարտագաղթեն, մենք էլ հետևենք։ Այդ դեպքում ասում եմ, եկեք նշաձողը իջեցեք, որտեղ երբ որ դուք նշաձողը բարձր եք պահում, Ադրբեջանը, որտեղ ես չեմ կարող չճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, չէ՞ որ ես բոլոր այդ խորհրդային պետությունները ճանաչել եմ իրենց սահմաններով խորհրդային։ Հիմա ինչ է ասում արևմուտքը, ասում է, ես չեմ կարող իմ ձեռով խախտել իմ դրած աշխարհակարգը, բացի դրանից Ադրբեջանն ու Թուրքիան ինձ համար կարևոր գործընկերներ են, բալանս են պահում տարածաշրջանում, ես չեմ կարող Ադրբեջանը Թուրքիան Իրանին համախմբել բոլորին իմ դեմ ընդհանուր միասնական ճակատի մեջ, հայերին օգնելու համար, կներեք ես կարևոր ավարտեմ, որտեղ մի հաջորդ հատվածից կկրճատենք, այսպես ասած, ես հիմա տեսեք, արևմուտքը մեզ ասում է, ես չեմ կարող իմ օրենքները խախտել, դուք, այսինքն եթե հիմա դուք ասեք, որ Արցախը իմն է եւ վերջ եւ պատի անկախանա, մենք չենք կարող ձեզ օգնել, որտեղ Ադրբեջանն է ասի, դուք ճանաչում եք որ իմն է ու կհարցակվի Սյունիքը կվեսնի, ես չեմ կարող ինքնիշխանությունն ու պետականությունը պահեմ, հետո Ադրբեջանն ու Ռուսաստանը մաս-մաս կանեն, կբաժանեն, կկծեն, ինչ կանեն, ես քեզ օգնել չեմ կարող, դու կվերանաս։ Հիմա եթե ուզում ես ես համընդհանուր կոնսոլիդացիա ապահովեմ քո շուրջը, փրկեմ քեզ, այն էլ հարց է, հեսը կա, ասում եմ, Ալիևը ահավոր դժգոհ է, որ Փաշինյանը ասեց ելույթներ ա ունենում, որտեղ ինքը ուրիշ ախորժակ ունի, ասում եմ, եթե դու ուզում ես ես միջազգային կոնսոլիդացիա ապահովեմ, մի քեզ կարողանամ փրկեմ ես վիճակում, ուրեմն դու պետք է այդ նշաձողը այս պահին գոնե իջեցնես, որ կարողանանք ձգենք օրինակ այդ հարցը։ Լավ, Արմեն, հիմա ընդհատվենք գովազդով, կվերադառնանք ու շարունակենք այս իսկապես հետաքրքիր ու շատ վտանգավոր թեման։ The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող կրայոթերապի, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Շարունակում ենք ծրագիրը եթերում, ARTN-ի նորություններն են, զրուցում ենք վերլուծաբան Արմեն Չիբուխչյանի հետ։ Արմեն, ես ուզում եմ տեսնել, ճիշտ եմ հասկացել, թե ոչ, ես մեր հեռուստատեսողների կողմից եմ, այսինքն եկեք կոպիտ խոսենք առանց վախենալու, այսինքն մոտավորապես ստացվում է այսպես, Արցախը կլինի կազմում Ադրբեջանի կազմում, բայց մենք կպահենք ձեր բնակչությանը այնտեղ, որ կունենան այնտեղ մարդա վայել կյանք կապրեն, հետագայում տեսնենք թե ինչ կլինի, գուցե արդեն քվեարկությունով, ինչով ես կողմ ենք կողմ տարիների ընթացքում ինչ որ բան լինի, ցա է կոպիտ ասած արևմուտքի առաջարկը։ Ահա տեսեք, հիմա ես ավելի պարզ ասեմ, պարզ ենք խոսում, արևմուտքը ասում է հետևյալը, այս պահին տղերք այս կարող ենք անել, այս պահին Ռուսաստանը եւ Ադրբեջանը ձեզ փորձում են վաճառել, մասնատել, բաժանել, պետությունը վերացնել։ Ալիևը գնում է Ռուսաստանի այդ գործարքի, որտեղ պարզ հասկանում է, որ ռուսներին մի քանի տարվա կյանք է մնացել, որպես կայսրություն էլ չէ, արդեն որպես ռեգիոնալ տերություն է մի քանի տարվա կյանք մնացել, կամ էդ էլ արդեն չի մնացել, որտեղ եթե Ուկրաինայում մի քիչ էլ էսպես շարունակվեց եւ ռուսները ոչ մի հաջողություն չգրանցեցին, ինքը ընդհանրապես ոչ մի տերություն է մնալու։
Այսինքն ի՞նչն է հարցը։ Արևմուտքը հասկանում է այս իրավիճակը եւ մեզ զգուշացնում է։ Այն ինչ որ ես զգուշացնում եմ, ես չեմ մնաց ռուսական փլատակների տակ։ Այո, ես ինչ եմ ասում պատերազմից հետո, չէ՞, բա ինչի եմ գոռում։ Հո Փաշինյանը այն ժամանակ չէր, անգամ ես ավելի շուտ Փաշինյանն է ինձ լսել, հասկացել ինչ է կատարվում, քան ես իհարկե չեմ ընդդում դա, բայց ես ինչ եմ ուզում ապացուցում, այն ինչ որ ես խոսում եմ այս վտանգների մասին, հիմա Փաշինյանն է ասում։ Բայց մենք ինչ ենք ու տարի ու կես այս նույն բանը ասում ենք, չէ՞։ Հիմա հարց չկա, Արցախը առաջարկում է պատերազմ, չէ՞, այսօր ասեցին, մենք պատերազմից չենք վախենում, իսկ պատերազմի ժամանակ արցախցիները բոլորը մնացել էին Արցախում, թե երևանցիներին հարցնենք։ Ո՞վ է գնալու Արցախում կռվել։ Կռվել։ Այսա մեծ-մեծ խոսում են, այսպես առանց բանանելու։ Կներեք, երկրորդը, Արցախում չի լինելու կռիվը։ Համաձայնեք, որ կռիվը Արցախում չի լինելու։ Ես դրանում համոզված չեմ։ Չէ, ռուս խաղապահների վրա ոչ են կրակելու։ Այսինքն Արցախից կարող է ինչ-որ մի բան պայթել, բայց ռուս խաղապահները չեն այնտեղ կանգնած։ Իսկ ծրագիրը ռուս-ադրբեջանական է, այնպես չի։ Դե արդեն խոսում են ռուսներին վտարելու մասին։ Չէ, ռուսներին կվտարեն այն դեպքում, եթե իհարկե, որովհետև Ադրբեջանը հիմա, ինչպես եւ Թուրքիան, տեսնում եք, արդեն իրեն երաշխիքներ է ստեղծում, որտեղ հասկանում է Ռուսաստանը տապալվում է, բնականաբար Ադրբեջանը խաղալու է։ Նա ռուսներին ասել է, կամ մեր ծրագիրը իրականացնում ենք, իսկ դրանց ուզածը պատերազմն է, եթե դուք լսեք ամբողջ 5-րդ շարասյունը, Արտակին գործերի Բաբայաններին, մնացած նրանց ուզածը պատերազմն է, որովհետև պատերազմի միջոցով Հայաստանին կպարտադրվի կապիտուլացիա եւ կստիպեն Սյունիքը տալ Ադրբեջանին։ Այդ ժամանակ Արցախի այդ մնացած հատվածը կմնա ռուսների տակ եւ Հայաստանը կվերանա։ Իրանց ուզածը դա է։ Ես չի միայն հասկանալով են դա ուզում, թե ուղակի խորը գործակալ են, թե ուղակի խորը տգետ, բայց հիմա իրավիճակը սա է։ Այսինքն տեսեք, նույն արևմուտքի համար ասում է ընդդիմությունը, արևմուտքը նման բան չի ասե։ Այա, եմ կներեք էլի, բայց որ ասում ես, այս պորտկում էր մոտս Սերժ Սարգսյանը, այդ մարդիկ են ասում, ովքեր Սերժ Սարգսյանի, ասենք, թիմակիցներն են, կամ ասենք իր օրեկի, կամ Ռոբերտ Քոչյանի, արևմուտքը կար չէ բանակցություններում։ Սերժ Սարգսյանը ասում էր, չէ՞, 7 տարածքը տալիս եմ, անգամ դրան Ադրբեջանը չի համաձայնվում։ Արևմուտքը կար, չէ՞, այդ բանակցություններում։ Սերժ Սարգսյանը ասում էր, ես առաջարկում եմ, ինչքան մենք շատ ենք առաջարկում, այնքան իրենք ավելին են, չէ՞, պահանջում։ Կան, չէ՞, այդ ելույթները հրապարակային։ Ազգային ժողովի 18 թվականի նիստում կանգնեց, չէ՞, Սերժ Սարգսյանը ասեց, պատերազմից խուսափելը գրեթե անհնար է լինելու, ասիկան։ Հիմա ինչի մասին ենք մենք խոսում։ Ինչի մասին ենք մենք խոսում։ Արցախը պահելու համար, հիմա վերադառնանք ձեր հարցին։ Արցախի հետ հիմա մենք հակառակը, մարդիկ չեն հասկանում, որ այս քաղաքականությամբ միայն եւ միայն, որտեղ մենք ինչ որ մենք արել ենք, տապալվել է Ռուսաստանի հետ։ Տապալվել է Ռուսաստանի դավաճանության հետ մեր նկատմամբ։ Այս ունենք, ինչ ունենք։ Հիմա ռուսները Կովկասում մնալու համար պետք է Ադրբեջանին տան իրենց փայը, Սյունիքը, եւ Հայաստանը կցեն Ռուսաստանին եւ վերացնեն։ Վերջացավ։ Սա է իրենց քաղաքականությունը։ Արևմուտքը մեզ ասում է, եթե դուք ուզում եք մենք ձեզ փրկենք, ուրեմն մեր կանոնները պետք է ընդունեք։ Իջեցրեք այդ նշաձողը, մենք մտնենք բանակցային փուլ։ Ահա այդ բանակցային փուլում արդեն երբ որ կհեռանան այս վտանգները հարցակման, հա, երբ որ կսկսվի արդեն ուրիշ փուլ, այդտեղ արդեն եթե մենք կարողանանք տարիներով ձգել այդ բանակցությունները, եւ այդ ընթացքում օրինակ եմ ասում, Իրանի այդ արևմուտքի հարաբերությունները կարգավորի եւ Հայաստանով կառուցվի մեծ գազամուխ դեպի Եվրոպա, այդ ժամանակ Հայաստանի եւ Ադրբեջանի նշանակությունը շատ կփոխվի։ Հասկանում եք, այսինքն որպիսի հետագայում արևմուտքը մեզ դիրքորոշումը բռնի, կամ կարողանանք մենք հարց լուծել, մենք պետք է մեզանից բան ներկայացնենք։ Մենք մեզանից ոչինչ չենք ներկայացնում, բայց այդ գավառամտությունը երկրում, որ լսում ես, ինչ են խոսում, ոնց որ իրանք միացյալ նահանգներն են, ախր սա տարական բանա չի, կարելիա չի հասկանալ։ Արմեն, իմ մոտ այնպեսի տպավորություն ստացվեց, որ վերջի օրերին Սերժ Սարգսյանը գրեթե նույն ընտրությունների առաջ էր կանգնած, հիմա ինչ որ Փաշինյանն է կանգնած, եւ դրա համար էլ ինքը հանձնել բանը, որտեղ զգաց, որ կամ պատերազմ, կամ պիտի զիջի ու ինքը լինելու է պատմության մեջ որպես այդ Արցախը կորցրած միանշանակ։ Այո, ասեց, դու ճիշտ ես սխալ եի։ Իհարկե։ Շատ խորամանկ ձեոք կարարեց։ Իհարկե։ Ամբողջ խնդիրը սա է։ Ես նկարագրեցի իրավիճակը։ Այս ճանապարով միայն մենք կարող ենք հետագայում պայքը, որտեղ այս ամբողջ քաղաքականությունը, դուք հասկանում եք, մենք ձախողվել ենք դաժանաբար։ Երկար տարիներ անընդհատ ձախողվել ենք։ Հիմա իդեպ հնարավորություն կլինի նաև խոսել։ Հիմա Փաշինյանը ապշեցնում է ինձ այն մեսիջները, որ ինքը փոխանցում է իդեպ ռուսների հետ կապված։ Եվ ես զգում եմ, որ արդեն արվում են գործնական քայլեր ազատվելու
rusnerից. Եվ սա շատ կարևոր է ինչ առումով, որովհետև պետք է նախ մի բան հասկանալ, որ հասկանում ենք, չէ՞, որ Ռուսաստանի կողմից կարող են շատ դաժան քայլեր ձեռնարկվել, ընդհուպ միջև հոկտեմբերի 27, դրա համար էլ 5-րդ շարասյունը սենց ակտիվացել է։ Որովհետև այն լուսման, որ այսօր գնում է Փաշինյանը, դա առաջին հերթին ազատում է Հայաստանը, Հայաստանը մեր բացում է նոր գործընկերներ, նոր տնտեսություն ճանապարհը, նոր հնարավորություններ, նոր հեռանկարներ, որտեղ եթե մենք ընտրում ենք արևմտյան աշխարհի հետ հարաբերությունները, մենք դառնում ենք լրիվ ուրիշ գործոն ժամանակի ընթացքում։ Այ եթե մենք այս ժամանակի ընթացքում կարողանում ենք Արցախի հարցը նորովի վերաբացել, բանակցությունների միջոցով, ժամանակ շահելու միջոցով, գործոն դառնալու միջոցով, նոր փուլով, նոր տրամաբանությամբ, որտեղ այն ինչ որ մենք արեցինք այս 30 տարվա մեջ, ձախողվեց։ Արևմուտքն է մեզ նույն բանն էր ասում, թող հեքիաթ չպատմեն։ Արևմուտքը մեզ ասում էր՝ զիջեք տարածքները, ոչ մի բանի դիմաց, որ մենք կարողանանք ձեզ օգնել։ Լավ, Արմեն, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այսքան այսօրվա համար, սիրելիներ, կհանդիպենք վաղը, ցտեսություն։ Հաջողություն։